Ați vor pe mâna, vi le țin țin și la goințe de la rând. Ne apartez, ne țarcor na haka, ne rnain garabaghi hanrapetucian, sreli anciarținer, archeli nercaner. Vohșunum em herosakan jogovurtin, cărcnache estonii aritov. Anciară sosc ciuhce, ain musalere, patmuciun, avanduit, mășacuit, mătchie uji cutacum, vor ceara ca telu ta stamiacne și arunac, ar sta strele sciurcă, incă mânalov, haica carnucean mișnapert. Anciarii zavacnere, hezora strele în merg cazma gherpuciună. Himnacan ne trumen unețel, mei nororia paicari meci. Șaterii hamar, ain egele mergi, Jamanaknerii, Karsi, Hănoță. Ieselem, ai stăproță anțel. Sagai Hoscăs, cem sa mana pachedu, mi ai învochciui nou. Hizah Martkanț, ai stânda vairum, anhânare Chandra Darnal, merheim nakan martahrave nerin. Ket, tranziți amena care vor nerin. Mergeam cum, voci ci hrană patac ce, voci tonele, voci tona hâmbuciunele, voci tare tarsnele. Trank mecnacheten, ujerii mectehman, cagaparnerii, zrachirnerii, hestachesman arit, vor păti o gorten, mer hava căcan în tască, te bi veșnacan în patacnerii, chesa corțum. Aisor, mer jogovurte, ele chiar hântiruni. Առաջին Արցախն է, Արցախի վերջնական ազատագրումը, առանց դրա մենք կիսատ ենք, այլ բանի անընդունակ. Արցախյան հաղթանակի ամրագրումը մեզ համար հույսի դուռ է, մեր երկը ագրավաքարից. Հնարավորություն է պարզապես կանգնել սերունդների առաջ, երաշխավորել մեր պետության անվտանգությունն ու զարգացումը, ապահովել հայության ընթացքը դեպի հայտատի հանգրվանային լուծում. Մի կողմից ամոթ է մեզ, որ պատերազմից հետո մեր կարելին ու անկարելին չեն կարել Արցախի համար. Մյուս կողմից փառք Աստծո, առայսօր մենք ոչինչ չենք զիջել. Այսօր Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը կայացած երկիր է, շատ դեպքերում ավելի քան Հայաստանը, կոռուպցիան գրեթե վերացած է, սոցիալական արդարություն հաստատող քայլեր են կատարվում, տնտեսությունը զարգանում է, ուրեմն դեռ կարող ենք ու պարտավոր ենք այնպես անել, որ պատմության ու սերունդների առաջ ամոթով չմնանք. Ուրեմն դեռ կարող ենք ու պարտավոր ենք ուժերի գերլարումով կանգնել Արցախի կողքին. Սիրելի հանճարցիններ, աշխարհի բոլոր ծակերից հավաքված սիրելի հայրենակիցներ, այսօր այստեղ է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախագահ Բակո Սահակյանը, մեծարկո պարոն նախագահ, Արցախի ազատագրական պայքարում մեր ժողովուրդը համախմբվեց իր բոլոր հատվածներով և վերջին տարերի ամենամեծ հաղթանակը նվաճեց. Տեսեք, այստեղ նույն ժողովուրդն է, ինչ ունեինք 1988-ին. Ինդ ամուր եղեք, հայ ժողովուրդը ձեր թիկունքին է. Եղեք ակտիվ, եղեք նախաձեռնող, եղեք պահանջատեր, և Հայաստանից, և Սփյուռքից, և յուրաքանչյուր հայից, որովհետև Արցախի արժանապատիվ ապական յուրաքանչյուր հայի ապական ու արժանապատվությունն է։ Մենք գիտենք խաղաղության արժեքը, մենք խաղաղասեր ժողովուրդ ենք, բայց 1988-ին պարտավորվեցինք դիմագրավել պարտադրված պատերազմը ու հաղթեցինք։ Պարոն նախագահ, թույլ մի տվեք, որ մեզ վախեցնեն պատերազմով։ Գիտենք, արցախցիները վախեցողը չեք, ոչ էլ մենք ենք վախեցող։ Պատերազմից խուսափելու միակ ուղին
պատերազմին պատրաստելն է։ Զորակոչի ենթարկեք հայոց բոլոր հնարավորությունները, տնտեսական, քաղաքական, բարոյական բոլոր կարելությունները, պատրաստվենք պատերազմին, դա է լինելու պատերազմից խուսափելու լավագույն միջոցը։ Զորակոչը կարելի կդառնա արդար Հայաստանի կայացմամբ։ Իր կյանքում պետության հոգատությունը զգացող ժողովուրդը միայն կհամախմբվի ու տեղ կկանգնի իր պետությանը, այլ ակնկալիք չպետք է ունենա։ Հայ իրականության մեջ Արցախի խնդրի կարգավորման տարբեր պատկերացումներ կան, զիջողականից մինչև այսպես կոչված իրատեսական։ Մեր մոտեցումն անվտանգականն է և համոզված ենք նաև իրատեսական։ Վստահ ենք, սա նաև արցախցիների պայքարի չօգնած բոլոր հայրենիների մոտեցումն է, ոչ մի զիջում կարգավիճակից, նաև փրկել ուրիշներին անկարելի թվացող, բայց փաստացի փրկված ամբողջ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը իր ներկա սահմաններով։ Զիջումը քաղաքականություն չէ, զիջումը քաղաքականության և քաղաքական գործիչների ցախողումն է։ Երկրորդ երխնդիրը մեր միակամությունն է, իբրև ազգ հնարավոր առավելագույն միակամությունը։ Հայ լինելու գիտակցությունը պետք է հպարտություն և պատասխանատվություն ենթադրի, հպարտություն, որ մեծ պատմության ու մշակույթի կրող ենք, պատասխանատվություն, քանի դեռ աշխարհում չենք հաստատել մեր կայուն ու ինքնուրույն տեղը, քանի դեռ այնքան ուժեղ ու կազմակերպված չենք, որ հարկեն ու հաշվին առնեն մեզ, չփորձեն մեր ազգային շահերը անտեսել։ Բարեկամ ունենալը լավ բան է, բայց միայն ուժեղն ու ինքնուրույնը ճշմարիտ բարեկամ ունենում։ Իբրև ազգ մենք պարտավոր ենք այդպիսին դառնալ։ Մեր մեջ բաժանման սահմաններ չպետք է լինեն, հատվածականությունը թիմ մեկ թշնամին է, ատամներով պիտի դիմադրենք մեզ տարանջատող օտարների փորձերին, բայց նախ մեր մտածողությունը պիտի հեղափոխենք, այսօր ու վաղը մենք նույնն ենք, հպարտ ու պատասխանատու հայի նույն տեսակը, հայաստանցին ու սփյուռքահայը, արևմտահայն ու արևելահայը, անջարցին ու երևանցին, ջավակցին ու ղարաբաղցին։ Եթե ունենանք այս գիտակցությունը, եթե կողք կողքի կանգնենք ու զորացնենք մեկս մյուսին, ոչ մի խնդիր անլուծելի չի մնա և մեր տեղը կապահովենք հզոր ազգերի կողքին։ Մեր թատը, մեր միասնական օրակարգը ուղղակի պարտադրում են կազմակերպվել ու գործել այս տրամաբանությամբ։ Երրորդ երխնդիրը Հայաստանի անկախ պետականության ամրապնդումն է, որևէ ազգի համար անկախությունը բարձրագույն արժեք է։ Ով չի կարողանում պաշտպանել ու կայացնել իր պետականությունը, տեղ չունի աշխարհում իբրև հավաքականություն։ Եվ արհեստական վնասակարը ազգ թե պետություն հարցադրումը։ Այո, հիմքը հիմնական ազգն է, բայց ազգի կազմակերպվածության բարձրագույն մակարդակը պետականությունն է, որ կոչված է երաշխավորելու ազգի անվտանգությունն ու շարունակականությունը։ Մեր պետականությունը ձևավորվել է Արցախի ազատագրական պայքարին զուգահեռ, նա է մեր հույսերի, երազանքների հիմնական կռվանը։ Աչքի լույսի պես պետք է պաշտպանենք այն գուրգուրանք վրան, որքան էլ թերություններ, արատներ, անարդարություն կա այսօր այնտեղ, դրանք անցողիկ կդառնան մեր անսակարգ ու հետևական պայքարով ու մեր հավաքական աշխատանքով։ Եթե սիրենք մեր հայրենիքը և քարը քարի վրա դնենք, եթե յուրաքանչյուրիս համար սրբության սրբոցի արժեք ունենա մեր ազգային պետական ինքնիշխանությունը։ Սրելի ներկաններ, այս գերխնդիրները մենք լուծելու ենք, մեզ այլընտրանք տրված չէ, մեր կամքն անսասան է, մեր ընթացքը վճռական,
Դաշնակցյան անունից ծասում եմ այստեղ հայկականության միջնապետներից մեկում անճարում։ Շնորհակալություն։